Երեկ դու քննչական կոմիտեում եղել եք։ Այո, ինչի համար եք հրավիրվել։ Այդ ինֆորմացիան փաստ է եւ այդ հարցերը չեմ ուզում բարձրացնելի համար։ Ես այդ հարցերին չեմ պատասխանել։ Բայց հենց այդ հարցն է կարևոր։ Ուրեմն Ժորժ ջան, լավ, ուզում եք սա հերթականությամբ պատմեմ, ես ձեզ պատմեմ։ Ուրեմն ի սկզբանե Վարդան Ղուկասյանը այդ պայմանավորված էր, որ այս նիստը պետք է լինի նույն բովանդակությամբ, ոնց այսօր անցավ։ Քանի որ սա դրական նիստ է, շատ դրական երևանցիների համար։ Ինչով է դրական։ Կիրակի օրերը դառնում էին անվճար։ Իմիսկ վերած նախագծով։ Դրանից հետո պետք է Երևան քաղաքի կառուցապատման ոլորտում լինեին արտոնություններ։ Նորից ինչը բերելու էր երևանցիների համար բնակարանների գների իջեցմանը։ Հա, դեսում ձեզ ասեցի դուք զավաճան եք, որտեղ վերելա ձեզ։ Հիմա մի հատ բան ասեմ, ես հետ եմ ասում։ Մենք քանի որ պայմանավորվել ենք, ես երբևից է մեր լիդերի հետ իշխոր խաղեր չեմ տվել։ Պայմանավորվել ենք սենց։ Հիմա ես ձեզ պատմեմ, թե ինչա իրականությունում եղել։ Պետք է լիներ այդպես, բայց քանի որ մեր մոտ լինում է տարաձայնություններ ու շատ, 15 րոպե հետո փոխել ինչ-որ մի հատ պայմանավորվածություն, հետո մի հատ էլ փոխել, հետո որոշել, որ չեն գնում։ Իմ մոտ լուրջ կասկած կա, որ մեր այս ֆրակցիայի անդամները կամ ինչ-որ մի միջոցով կապնվել են հենց մեր լիդերի հետ եւ ինձ ասվեց կտրականապես չեք գնում, բոյկոտում եք ու պայման դրեց նաեւ իրենց, ասես չեք գնում մինչեւ վերջ, այսինքն այս նիստին, մյուս նիստին ու տենց շարունակ մինչեւ քաղաքապետարանը կանդվի, բոյկոտվի։ Հիմա չէ, մեզ ասել էր կգնակես կլնի շանտաժ եւ այլն, դա մեզ էր ասել։ Դե լսել եք եթերներով, շանտաժ եւ ոչ միայն շանտաժ, դա շանտաժի, դա արդեն լուրջ հոդված է, դա արդեն տերոր է, որին պետք է անդառնան արդեն պատկան մարմինները, այդ հարցերը զբաղվեն իրանք, դա իմ անելիքը չի։ Մինչեւ այդ շանտաժանում ձեր ասելքը, ինչ դու ուզում ես, մենք ես ավարտեմ, հա, մի ընդհատի, կարելի է։ Դրանից հետո ասվեց, իսկ կարող ես պայմանավորվել, որ կամ ճշտել, կամ գարանտիա վեկալել, որ նույն ձևի Ուրիխանյան Տիգրանին չեն հերացնի։ Հիմա այդ մարդը, որը որ նման բաներ էր ասում, վդրուկ որոշելա օգնի ու այն տիպի օգնի մյուս ֆրակցիաներին, որ ժերտվա է տալի այն մարդկանց, ովքեր առաջին իսկ օրվանից բոլորը, որ հետապնդումների տակ էին եւ մերոնց 10-11 հոգի կալանավորել էին, մենք չվախենալով եկանք, ընտրությունները կազմակերպեցինք, կատարեցինք, անցանք ու դրանից հետո նորմալ աշխատելով եկել հասել ենք ստեղ։ Հիմա մեզ ժերտվա տալը հենց ձեր հարցի պատասխանն է։ Այո, տերորով ասում եմ, մի գնացեք պահուման նախկինների թևը, ես շնորհակալություն եմ հայտնում եւ գնում եմ։ Բայց ինչի՞ եք գալիս։ Հենց է դեր ամբողջ հարցը, պիտի գայք, որովհետեւ դա մեր ղեկավարների ձեմ է, մենք դեմ ենք նախկիններին ու ներկաներին։ Բայց ներկաներին ինչ եք ասում։ Եթե դեմ եք ինչ-որ շատը մենք ենք։ I can't help it.